Ողջույն, առաջին դրատվականը շարունակում է աշխատել Սյունիքի մարզում։ Մենք այս պահին գտնվում ենք Գորիս քաղաքում, ինչպես գիտեք, ադրբեջանական հարձակման հետևանքով տարբեր սահմանային համայնքներից մարդիկ տեղահանվել են, այսինքն անվտանգությունից ելնելով, մասնավորապես նրանք, ովքեր ունեն երեխաներ, տեղափոխվել են այլ քաղաքներ եւ համայնքներ։ Հիմա մենք փորձելու ենք ձեզ պատմել մի ընտանիքի մասին, որը երեխաների հետ խոզնավարից եւս տեղահանվել է։ Բարև։ Ո՞նց ես։ Քանի տարեկան ես։ 3 Անունդ ի՞նչ է։ Կարեն։ Կարեն։ Կարեն ջան, դու խոզնավարից ես։ Չէ, այստեղից ես, Գորիսից ես, հա։ Ձեր տանը հյուրեր կան խոզնավարից։ Չէ։ Մեզ ցույց կտաս այնտեղ ներսում ով կա, գնանք։ Բարև ձեզ։ Կխնդրեմ ներկայանաք, որտեղից եք, երբ եք եկել, ջան։ Խոզնավարից։ Խոզնավարից եք եկել, երբ։ Այդ օր էլի այդ հարցակում մնացել էինք, առավոտը դուրս եք եկել։ Քանի երեխայով եք եկել։ 5 երեխա են, 2-ը տալինս է, 3-ի մսեն։ Դուք այստեղ միայն եք երեխաների հետ։ Իրանք գնացել են գյուղը մեծերը։ Քանի տարեկան են։ 1-ը 9, 1-ը 2, 1-ը 3։ Իսկ հիմա ո՞ւմ տանն եք մնում այստեղ։ Ինստեն եկել ենք այնքան որ վարձով էլի։ Ինչով խախանդվի, հանդարտվի գնաք, հա։ Այո։ Վերադառնալու եք գյուղ։ Դե բա ինչ անենք։ Իսկ հարցակման գիշերը երեխաների հետ այնտեղի ապաստարանում եք հա մնացել։ Դա քարանձավներում եք մնացել։ Վախեցել էին երեխաները։ Այո։ Իսկ որևէ բժիշկ բան այցելել է գուցե։ Չէ։ Այդտենց խնդիր չի եղել երեխաներ։ Ոչ։ Գիտեմ, որ բոլորս, մենք էլ բոլորս սպասում ենք, որ շխաղաղություն լինի, հա։ Կոնկրետ ես այդ որը ձևով կապ հաստատել են, ինչ որ ձևով օգնեն, թե կուս կացարան գտնելու համար ժամանակավոր, թե ամեն ինչ դուք ինքներդ եք նախաձեռնում։ Չէ, այդ քշերով էլի տենց միշտորթի բանով եկել եք։ Շատերի կան այնտեղից, որ տեղափոխվել են այստեղ։ Իսկ հիմնական որ ուղղությամբ են գնացել։ Բոլորն է Գորիս են եկել, ես շատն են երեխաներին ուղարկել են Երևան։ Տենց։ Իսկ դուք ու նաև մյուս տեղահանվածները, ովքեր մանկահասակ այսքան երեխաների հետ ստիպված ագրեսիայի հետևանքով թողել են իրենց տուն տեղը, ինչի կոնկրետ կարիք ունեք։ Դեսի։ Չասը։ Չէ, պետք է ասեք, պետք է ձեր կարիքները եւս բարձրացնել, որտեղ այս ամեն ինչը հենց ձեր մասին է, մարդկանց մասին է, մեր աշխատանքն էլ է ձեր մասին։ Դեսին, դե ամեն ինչ կարիք էլ ունենել երեխեքի հետ են ինչ մնում։ Ուզում ես, բայց չգիտես։ Դուք կխոսեք մեզ այդ երկու բառ։ Քանի տարեկան եք, ձեր անունն ի՞նչ է։ Սարգիս, 8 տարեկան եմ։ Վախեցել էի՞ Սարգիս այդ գիշերը հարցակման։ Այո։ Կարո՞ղ ես հիշել ինչ ես արել, ոնց սկսվեց այդ հարցակումը, դու որտեղ էիր։ Ընտանն էի։ Մայրիկս, ես որ քնած էի, մայրիկս վերակացրե, մենք ֆուտոնից հելել էինք։ Ու այդ ռմբակոծությունների տակ շտապում էի ապաստարան։ Ոչ։ Բա ուր ես գնացել։ Քարանձը։ Հա։ Շատ ես վախեցել։ Այո։ Բայց ուզում ես վերադառնաս գյուղ։ Այո։ Որտեղ էիք այդ հարցակման ժամանակ, ինչ էիք անում։ Մկրտանյան Սամվել, 15 տարեկան, հարցակման ժամանակ մեկ եղել է գյուղում, դե քերին հենց եկել արդնացել, ասել է պատերազմը, վեր եկացել, սկզբից գնացել է մեր գյուղում, մեր գյուղը հարևաններից, բարեկամներից իրանց պատվալում էինք մնացել, հետո ժամանակա որ տեղափոխվեցի քարանձավ։ Իսկ դու գիտեք այստեղ ինչքան եք մնալու, ինչ որ բան ասել են։ Մեկ մայրիկս Ռուսաստանն է, դե մեկ գնալ եք ամսի 20-ին գնալ եք Ռուսաստան։ Ձեր բարեկամների հետ եք հիմա այստեղ մնում, ինչև։ Եղբայրներս են։
Իսկ այնտեղից ի՞նչ են ասում, կապի մեջ եք լինում։ Դե հենա ոչ մի բան նորմալ։ Սպասողական վիճակ։ Իսկ այստեղ մնալ, ձեր հոգսերը հոգալը, ամեն ինչը բացառապես անում եք դուք, նկատի ունեմ աջակցություն չկա։ Չէ, ոչ մի բան։ Այնքան որ հարմարվել ենք։ Բոլորն էլ այս կարգավիճակում են։ Շատ շնորհակալ եմ։ Պետք է ասեմ զուտ, որ ամուր մնաք, չհուսահատվեք, եւ հուսանք, որ իրապես իրադրությունը կկարգավորվի, կկարողանաք վերադառնալ ձեր տուն, ձեր գործին լինեք, անվտանգ մնացեք։ Շնորհակալ եմ։ Մարգարիտակ, խնդրեմ նշեք, որտեղից եք տեղահանվել և պատերազմը հարձակում ադրբեջանական երբ սկսեց, որտեղ եք, ինչ էիք անում։ Ես Բայանդուրից եմ, Վաղատուրից եմ, երկու երեխաներով տեղափոխվել եմ ստեղ, սկսել է 12-ի լույս 13-ի գիշերը, մենք գնացել ենք մեր նկուղ։ Մենք գնացել ենք մեր նկուղ, այն գիշերն եղեք մնացել, առավոտը շուտ տեղափոխվել ենք ամուսնուս հորքուրի տունի։ Ունեմ երկու երեխա, մեկս մի տարեկան է, մյուսս 3։ Ուզում եմ այսօր գնամ Վաղատուր, բայց դե հույս չեն տալիս, ասում են հետո վտանգավորա, սպասի, բայց դե։ Հա, այնտեղ կապի մեջ եք, ասում են դեռ ավելի լավ է մնաք այստեղ, հա։ Հա, ասում են, սպասի, վտանգավորա։ Դե չգիտեմ։ Իսկ հենց հարցակումը սկսվեց գյուղերության։ Հա։ Գյուղերության բաղականին հարվածներ էին հասցնում։ Բաղականին շատ, 12-ից 5 սկսել եմ, մենք քնած ենք եղել, երեխաներին վերցրել ենք, տեղափոխվել ենք մեր նկով։ Այստեղ, որ հիմա հասել եք, ամեն ինչ ձեր կարիքները հոգում եք բացառապես դուք, հա, որևէ ինչ-որ կոնկրետ աջակցություններ, ինչ բաներ չկա։ Դե մեր մեքենային էլ ավնաս եկել, բայց դե տնին վնաս չի եկել, ամուսինս են տեղա, տեքքրս են տեղա, կիսրարս են տեղա, իրանք էլ մասնակցում են գյուղում, հերթապահություն են անում գիշերը։ Իսկ երեխաները շատ էին վախեցել։ Շատ։ Աղջիկս մինչև ժամը գիշերվա 4-ը չի քնել, փոքրս չէր հասկանում, փոքրս տղա է, չէր հասկանում, բայց աղջիկս էս ինչ է, էս ինչ է։ Իսկ ինչ էիք ասում։ Ասում եմ ավտոյի ձենը, բայց չէ, ասում եմ մամա արի մոտս, պապա արի մոտս, երեխան ահա որ շատ վախեցել էր, մինչև ժամը 4-ը անընդհատ լացում էր, չի քնել, շատ ահա որ վախենում էր, մինչև հիմա էլ գիտի թե ավտոյի ձեն էր, որ հիմա էլ ա, որ մի երկու անգամ լսել է, ասում է ավտոյի ձեն անիվի ձեն էր։ Կան ինչ է։ Ասապալոս, արփին է։ Արփին է։ Դու քան տարիկան ես։ Ինչ սիրուն անուն ունես դու, արփին է։ Հիմա լավ ես, հա։ Ուզում ես գնանք մեր տու։ Հա, ուզում ես։ Խոս արփի կախովանում, ահոսումա։ Ա՞ ո՞ն է ձեր հիմնական հիմա այստեղ կարիքը։ Դե հասկանալ ի՞նչ վիճակում եք, տեղահանվել եք ձեր տնից, տեղից կտրվել եք։ Երեխաները փոքր են, մնալու խնդիրը, քնեցնելու բանի, երեխաները չարեն, ուզում են իրենց տունը լինեն, դրա համար դնա։ Կապ ենք պաշտպանում բոլորի հետ, այնտեղ հարսերը հիմնականում դուրս են եկել ընտանիքներով, բոլորի հետ, դե ասեցին վաղվանից բոլորը կամաց-կամաց կգնան, երկու շաբթվանից բոլորը ուզում են գնան։ Հա, որոշել եք վերադառնալ արդեն։ Դե բա դե քանի օր մնաք ուրիշ տեղ, կամաց-կամաց կվերադառնանք։ Շնորհակալ եմ, լավ մնացեք։ Thank you.